Կնշեմ Onyx-ի հետ համագործակցությունը։ Մի քանի տարի շարունակ, ճիշտն ասած, այդ միտքը կար Onyx-ում։ Պատահականությունները Աստծո լեզուներից մեկն է, էլի, սենց ասեմ։ Առաքանիների ստացման պրոցեսում շատ եզակի է։ Մանթաշյանցի դերը մեծ է եղել։ Ցանկա։ Ասում է, դու էլ ես տեղ։ Ու նույն հագուստով, հա։ Դարել ենք զույգ աստղեր։ Կարելի է երկու աստղ գնալ, հա։ Մի քանի տարի շարունակ, ճիշտն ասած, այդ միտքը կար Onyx-ում, որպեսզի բացենք drive-thru։ Էդուարդը ասաց, որ սենց միտք կա, որ drive-thru անենք։ Այսինքն ոչ թե դասական այն պահարանները, որը որ բոլոր տեղերը ունենք, այլ drive-thru-ի տրամաբանությամբ անենք։ Ինձ շատ դուր եկավ միտքը ու ամենահետաքրքիրը այն էր, որ ես չեմ սիրում ասեմ պատահականություն, պատահականությունները Աստծո լեզուներից մեկն է, էլի, սենց ասեմ։ Այդ ժամանակ ես կակրաս իմ լցակարաններից մեկը վերանորոգում էի եւ ուզում էինք ավտոլցակետն վերափոխենք։ Միտքը առաջացավ, որ բենզալցականները կարող ծառայեն մեր այդ համագործակցության ոնց որ կետ, եւ Մանթաշյանցում մենք գործընկերներ եւ ընկերային համաակումբական ենք Flash ընկերության հետ, եւ եղավ իրան առաջարկը դա միասին անելու, եւ իրենք միանգամից շատ լավ մեզ կետ առաջարկեցին։ Միանգամից տեղը, ձևը, հնարավորությունը, ասենց բոլոր իրար հետ համապատասխանեց ու կարողացանք ոչ շատ երկար, 2-3 մաքսիմում ամսվա ընթացքում ստացանք լիովին նոր ֆորմատի լցակայան drive-thru Onyx-ով։ Flash ընկերության հետ համատեղ Onyx-ը մեկնարկեց Onyx Drive-Thru-ն, ինչ հնարավորություն է տալիս մեր օգտատերերին վերցնել իրենց պատվերները առանց մեքենայից դուրս գալու Flash բենզալցականին կից վայրից, ինչու չէ նաև օգտվել Flash-ի ծառայություններից միաժամանակ ամեն ինչ համատեղելով մի տեղ։ Համագործակցությունը միանշանակ երկուստեք կարող օգտվել։ Մանթաշյանցը անկախ ամեն ինչից միշտ դեր ունի, դա չենք կարող չգնահատել, որովհետև ի վերջո գործարարներին միավորում է։ Մանթաշյանց ակումբը մեզ տալիս է հասանելիություն տարբեր ոլորտների բիզնեսներին, բիզնեսմեններին, նաև հասանելիություն մի ձայն հասնելու հնարավորություն, ինչու չէ նաև պետական մակարդակով օրենքների քննարկմանը եւ մեր տեսակետը կապինիում հասցնելու այդտեղ։ Նպատակը նաև դա է եղել, որ ակումբի ներսում գործարարների միջև ամուր վստահություն ձևավորվի։ Ակումբի ներսում գործընկերներ փնտրելիս մենք հավատում ենք, գիտենք, որ իրենք բավարարում են մեր արժեքներին, ակումբում ձևավորած արժեքներին, եւ բարեվարքությունը այդ արժեքներից մեկն է, նաև փոխօգնությունը եւ եւս երկու արժեք։